Yarın cevap olur. Dan bu işlerle haneti durs. Ki çarevin. Toplavs kanıjant. Սաղիկը նորությունը մի քանի օր առաջ եմ ձեռք բերել, ոյ, մնացել արանքը չվնասվի, դելո սպերմա է, իրանք սուկուլենտնեց հետաբույսերին են պատկանում, ջուր չեն սիրում, Նորություններից սա է, սրանք են ես ցիկլամենները մարդի 8-ին վեր ստացել, երկու հատ, չեմ հասկանում ինչի ջրում եմ չի լինում, չեմ ջրում չի լինում, իրանք հողը որ չորանում է, պետքա ջրես, բայց թե լավ չեն ասկում, իրանց չգիտեմ. Սա է նորություն, սա, սրանք, արդեն ուզմա ծաղկի, սա ցիտրուսնա, ուղակի կորիզը դրել ենք, ու աջելը կալանխոյը արդեն ծաղկեց, Մանուշակներն են նորություն, ես ուղակի հարմար տեղ չունեմ, իրանց գնելու մի կերպ մի ձև պահում եմ, ծաղիկներին լուսավոր տեղը պետք, դռները լվացի, լվացքներ պտտվումը, ես էլ էստեղ անցել եմ, Կարուն ամար հավաքածույն, այսինքն արդեն կարելի ասել ամեն ինչ հավաքեցի, կուրտկաներ, ժակետներ, հաստ, բարակ, երկարաթև, այսպես ենց դնում եմ տոպրակի մեջ, եթե տոպրակները պակասույն, այսպեսի հարցի լուծում, դնում եմ աջալները տոժը հատուկ տոպրակների մեջ, այստեղ մի խոսքով հավակում եմ, այստեղ լիլիթի տնային հագուստնա մեր, որ գալիսա լիլիթին այս մասումը, Իտուլինը այս հատվածում, ինչպես տեսնում եք, Իտուլինը բացակայում եմ, քանի որ իրանք էլ երկրից են բացակայում, արդեն կես տարուց ավել եմ, մի օր մի քանի բառով նախադասյունով կանդրադառնամ անպայման, այստեղ, անկողնային այդը սավաններն են, այս մասում էլ կա մի հատված, անկողնու շարունակությունը վերևում է, ուրեմն այդ պատաճալնիկները, որ փոխում եմ, ենթադրենք մի կոմպլեկտը դրեցի, ոգտագործեցինք լվացի, դնում է վերևի մասում, հետո որ չխարնվին և այլ աչկը չհոգնի, հերթով վրան, հետո ներքևին նեմ հոգտագործում, որ չհոգնես, համել միա ժամանակ մաշվեն, տենց եմ անմի ենթադրենք հիմա մեր վրայինը, որ լվանամ, կտնեմ էստեղ, սրանք օգտագործեմ, հետո սա
կօգտագործեմ, կլվանամ հերթով, հետո սա, հետո սա, ու տենց, իմիջայլոց ասել եմ, չէ, մեծ ամաստությունը ես եմ կարել անկողնու, ասենք, սա եմ ես կարել, սա եմ ես կարել, սա եմ ես կարել, սա, սա, երեք շոքեր եկել եմ ստեղ եմ քնել, ասենք, մի երեսը վերցնում եմ, մեկ տեղանոց, որ երկուսն էլ, երկուսի երեսն էլ մի գույների մեջ լինեն, հետո փոխում եմ, ու, բաժանում եմ երկու մասի, երեսը, տակի հատվածը դնում եմ, ասենք ես մոխրագույնը, համեմատած իրա հետ գնում եմ, ու նույն կտորից անում եմ սավան, շատ սիրուն ա լինում, սենյակում քաոս է, ես էլ կամաց կամաց, ստեղ ուրեմն այս վերնաշապիկները նախապես արթուկած, դե բնականաբար մաքուր, կախում եմ, այսենց մի անգամից, անում եմ մի վեշլկայի վրա, հիմա սրանք սաղ արթուկված են, բայց որ հանում ես, ասենք սեզոնին, իրանք նորից արթուկելու կարիք ունեն, չգիտեմ, հիմա սրանք նորից պետքա արթուկվի, հատ-հատ, թե ինչի եմ տենց անում, առաջ անկողինն էլ է արթուկում, հետո հասկացա, որ իմաց չունի, հա, ուղակի, սա նորություններ, անցյալ օրը վերցրեց, ես դեռ հիվանդ եմ, Վալդբերիսից, այս ներքևի հատվածում կոշիկներն են, նորից պետքա համարային տապճկաները հանվի, սրանք վերցվի, մի քանի պատվեր էլ կա, որ կա, միասին ցույց կտամ, ես էլ անցնեմ գործիս, նկարեմ պատվերներս, որտեղ են հասել, ուրեմն սենց ետաչկաներ են, իրանք ապսերները լվանալու համար, կարծում եմ կծարա են, իրանց նպատակին, օձիվները շատ լավն է, գիտայսկի են, ոնց որդը լավ պրպրվում են, լավ լվանում են, ուսանք լավը կլինեն, փորձեցի այդ գուկաների փոխարեն նման բան ձերկ բերել, չգիտեմ, կոգտագործեմ մի օր կասեմ, հետո ես լապատան բլիների համար, ես կարգի բան չունեի, իրանցով շատ հարմար է աշխատելը, ես գույնի մեջ եմ վերցրել, որով հետև ես տարբեր, ես գույնի մեջ մի բան էլ ունեի, մեկ էլ ես լապատան, տոժը, սիլիկոն է, ուրեմը վերցրել եմ նաև բասանոշկաներ, շատ թեթև, ահավոր թեթև, ինքը այդ էկո կոժա է, բարձր որակի, լավ ճկվող, ես աբմանկայա, որակի էստեղ լիպուշկայով է, իրանք շատ շատ հարմար էին, նոյ իրհարկ է տան մեջ հակա մի երկու ռոպեյով, բայց զգացի, որ հարմար են, ընտրել եմ ես գույնը, որովհետև ինքը
ճիշտ է, գույներ ունի վրան, բայց ամեն դեպքում բազովի գույն է, սա ինձ համար, որովհետև ամեն հագուստը եւ կարելի ասել պայուսակի հետ գնացող գույնն է։ Ես դա տենց գովերքներ չեմ անի, քանի որ տապը չկա էլի։ Ամեն դեպքում էլի եմ ասում, շատ հարմար էր ու նիվիսոն է, էտը թեթևը, ահավոր թեթևը, ինչ այմ ինձ էլ պետք թեթև օբով։ Մեկ էլ վերցրեցի այս տապաչկաներից տոժը, սրանց սևն եմ ես հագնում այս պրինտով, որոշեցի վերցնել նորից, թող զապաս լինի։ Իրանք զեղչվել էին, ոնց որ երկուսը մեկում, երկուսը մի գնով, то есть ինչի չվերցնեմ, որ մեկա իրանք անընդհատ պետք են ու անընդհատ մաշվում են, тоже երբեք շատ չի լինում, շատ փափուկ եւ հարմար տապաչկաներ են։ Դուք էլ երևի տեղյակ եք դրանից, այս տապաչկեքից։ Մեկ էլ այս տիպի չխոլ էի պատվիրել հեռախոսի համար, այդ ֆլամինգո, այս պրինտն եմ սիրում։ Մեկ էլ այդ մուլթերոսներից սիրում եմ Միկին, ու սիրում եմ դա տենց, հետո այս պոլո տեսակի այս գույնի մեջ պատվիրեցի, որակը ուղակի չգիտեմ, շատ լավն էր։ Այն նախորդ արդեն ամուսինս հասցրեց հագնել, մի անգամ լվացվեց ու ոչ մի բան չեղավ, օձիքը նորից մնաց տենց կանգուն։ Հա, որովհետև կան մատիրիալներ, որ լվանում ես, իրանք տրիապկա են ուղակի դառնում, այդ ասեմ ինքը կիրկիզյական էր, կիրկիզիա, շատ լավ որակի է, իհարկե մի գույն էլ եմ պատվիրել, եթե մի բանը լավն է։ Ես ինձ հագուստների մեջ ճիշտ ասած երբևիցե, համարյա այսա մեկ տարի կլինի, ես շատ ուշ սկսեցի դիմել Վալդբերիսին, մի ձևի չգիտեմ, վստահություն չկար, հատկապես հագուստի կողմից։ Հիմա մայջկաները ցույց տա, ուրեմն այս տիպի է, իհարկե Միկիով որակից գոհ եմ, իրոք կարևորը բամբակ լվացվեց, ոչ գույնը թափվեց, ոչ լոճվեց, ինքը ակուրատնի կարված է, ոչ մի թելեր, ոչ մի բան չկար վրեն։ Նորից իհարկե նորից Միկի, սրա պրինտով ունեմ շալվար, ներքևի մասը դրա համար բռնացրեցի միասին, ինքը տոժը էլի սև պրինտի վրա, այդու այս սև գույնի վրա սպիտակ ամբողջովին այդ Միկիներ են, դրա համար իրար հետ հագնում եմ, տոժը գոհ եմ, սրանք այդ չէ, սրանք չէ, հա, մեկ էլ երկու շորտ եմ պատվիրել, նրանք ֆունդե էին, սա ուղղակի չիմացա, անհայտ կազմակերպություն էր, շորտերը սև ու սպիտակ ու շատ գոհ եմ։ Մեկ էլ Ալա Դիոր շոպեր եմ վերցրել,
ինքը մեջը ցեպով, այս հատվածն էլ էլի կարմաշտակա ցեպով, շատ ակուրատնի կարված, ոչ մի էլի ավելորդ թել, ինքը պիլնի կով է այդը, իրա, ես մասը արդեն իսկ ունի, որնակ տեսեք էտ ուրիշ, այդ շոպերներ, որ վերցնում ես, մանգոյից ունեմ, բոլսերոյից, իրանք նման բան չեմ դնում, մեջը չեն կարում, պետքը դու մտացես, իսկ սրա մեջ կա, ցեպը նորմալ աշխատող, շատ, այսպես, մտածեցի թող լինի, միջև է ճիշնասած խուսափում էի, նման, բաներից, իհարկե լյուկս կոպյան չի, բայց թե թող լինի էլի, բայուսակա, էտը ես լյուկս կոպյան ունեմ, Շանել, ճիշտ ասած, բաղուց եմ ձերկ բերել, երևի մի 8-9 տարի է արդեն այս տարբերակը, և էլի շատ գոհ եմ, իհարկե սա ամեն օրյա բան չի, ցեպը մի քիչ ծանրը, այստեղ ընդամենը տեղավորվում է հեռախոս, հեռախոսից բացի էլ կարում ես ինչ-որ բան դնել էլի ցեպով, ներսը, չէ, տեղավորվում է, հեռախոս տեղավորվում է, հոքր ասենք ինչ-որ հումաժնիկ, մի խոսքով, այս մասնել ունի ինքը գրպան, և ինչ կա գրպանը, ինչ կա գրպանը, հարց է, Սանտավիկ, բնականաբար, հակնում ես եսի ասենք, կարծում եմ, հակել եմ ինչ-որ երեկոյան զգեստ, բնականաբար կոշիքներ, կամ էլ բասանոշկաներ, և Սանտավիկ է պետք, դրա համար թող լինի Սանտավիկը, դա տենց, ես շոպերը ձիորի տապճկաներել եմ պատվիրել, մատիրյալնի մեզ մոտ տարածված շուզ հասկացողությունը, չգիտեմ խենք դրանց շուզ ասում, իմացակ բոլորը դինչի մասինը խոսկը շուզերը, ու մնաց, որ ոտքիս հարմար լինի, միասին, սրանք էր վերցրածը ծաղկամանները, ոգիչ խլուպինքի են, բայց թե կծարա են, ոչ ինչ, էտը ռուսական էին, ու անյուտայի աչիքներ վերցրեցի, հիմա մի ձև, տեսնեմ ոնց եմ անում, դնեմ ծաղկամանի մեջ, ավելացած հողուն եմ, այսա կտանք եմ,
Սենց դուրս եմ հանում, դնում եմ, ջրում եմ, հետո նորից իրա տեղն եմ դնում։ Ինքը լավ թաց էր, դրա համար չեմ ջրի, ջրված էր։ Այստեղ սկոչով դրել եմ, կաժիցը դոշ սաբիրայցը, շաբաթ անձրևներ են, ամպերը գորում են, գորգորում։ Հասցրեցի դուռը փակեմ, անձրևներ սկսեց մի անգամից, ես էլ հասցրեցի ծաղիկները տնկեցի, մինչև ուշ գիշեր կգա։ Այստեղ էլ գրեչկա եմ, հետ է միսը նախորոք էպել եմ, կտրատը հիմա պամիդորը կլցնեմ ու վերջ։ Անձրևն էլ ավելի ուժեղացավ։ Ուժս, բայց հավեսը շատ